Պարոն Վարդանյան, արդեն երկրորդ գիշերն է Հանրապետության հրապարակում։ Այս պայքարը երկու կարծիք ունի, հա։ Մեկը, որ շատ մեղմ է, ռադիկալ քայլերի է պետք գնալ, մյուսները գտնում են, որ սա էլ արդեն չափազանց է, հա։ Ըստ ձեզ ինչ քայլերը պետք անել հետագայում։ Տեսեք, պայքարը տարբեր ուղիներով է տարվում։ Ակնհայտ է, որ մի մասը պայքարի դերում է այս հրապարակում, բայց նաև մղվում է նաև այլ ձևի պայքարներ, մենք տեսնում ենք ամենօր հրաժարականներ, տեսնում ենք այս շարժմանը միացող և Նիկոլ հրաժարականը պահանջող մարդկանց մեծատիպ քանակ, մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի նորագույն պատմության մեջ առաջին անգամն է, որ գրեթե բոլոր հնարավոր տարբերակներով պահանջվում է վարչապետի հրաժարականը։ Պետք է մոռանալ, որ մեր երկու գաղափարները կրկին դիմել են վարչապետի խնդրանքով, որպեսզի նա ներկայացնի հրաժարականը, Ռուսաստանի ներայ համայնքի կարգավորում ներկայացրել է, Հայաստանի տարբեր դիտակալները, բժիշկները։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ այսպես թե այնպես Նիկոլ Փաշինյանի օրերը հաշված են, քան որ իր հրաժարականը պահանջում են բոլորը։ Իհարկե որոշ մարդիկ ասում են, այսօր քիչ մարդ էր հրապարակում, երեք ավելի շատ էր, վաղը կլինի ավելի շատ կամ ավելի քիչ, ես դրանով չեմ պայմանավորում Նիկոլ հրաժարականը, քանի որ կարծում եմ, որ այս իշխանությունը արդեն իսկ պարտվել է 2018 թվականի իշխանությունը զավթելու օրից սկսած, քանի որ չի կարող, որպեսզի դու զավթես անօրինական ձևով իշխանությունը և կարողանաս այն երկար պահել։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը բավականին լուրջ գին վճարեց սխալ ընդունության համար, մենք վճարեցինք Արցախով, մենք վճարեցինք հազարավոր կյանքերով և օգտվել նրանից, որ մարդկանց զգացմունքները հաշվի առնելով այս առնակը անհետարանելի ցավը բթացած են, Նիկոլ Փաշինյան, այսօր ես դրանից օգտվում, կարծում եմ, որ սա ուղղակի մի քանի օրով ներկայացնում իր ներկայությունը որպես վարչապետ, բայց նա ինքն էլ շատ լավ հասկանում է, որ նաևս չունի որևէ իշխանություն, իրեն չեն ենթարկվում իրից կաշխատողները, պետք չէ մոռանալ, որ նա այդպես էլ չկարողացավ Սյունիք կատարել այն այցը, որը պլանավորած էր, սա շատ կարևոր է։ Եվ պետք չէ մոռանալ, որ Նիկոլ Փաշինյանը այսօր այն անձանց քանակը, որոնք զբաղվում են իր պաշտպանությամբ, այսօր գերազանցում է Հայաստանի պատմության մեջ որևէ անձի պաշտպանությունը։ Այսինքն մի մարդ, որը եկել էր ժողովրդին խոստանալով, որ բոլորը վարչապետ են, մի մարդ, որը փողոց էր դուրս գալի և մարդիկ մոտենում են, որ իրեն սելֆի անեն, այսօր զրկված է հնարավորությունից նույնիսկ առանց իր տիկնազորի դուրս գալ փողոց և քայլել։ Սա փաստեր են, որոնք Նիկոլ Փաշինյանը մեզանից շատ լավ հասկանում է։ Ուղղակի խնդիր այն է, թե քանի օր նա կդիմադրի։ Նա գնալու է, ես կասկածում եմ, բոլորին հետ ոչ եմ անում, որ միանան այս պայքարին, այս պայքարը արդար է, այս պայքարը հանուն իշխանության չէ, այս պայքարը հանուն Հայաստանի Հանրապետության պետության է։ Եվ կարծում եմ շատ լավ որոշում է Վազգեն Մանուկյանի հետ որպես անցումային վարչապետ, քանի որ այդ որոշումը ժողովրդի համար է, այսինքն ուսակցությունները ցույց են տալի, որ իրենց համար է այս պայքարը քաղաքական մենաշնոր ձեռքբերելու պայքար չէ, բոլորը ասում են, որ ժողովրդ կրկին դուք եք ընտրությունը անելու մեկ տարի անց, բայց այս պահին պետք է վերել կարող մարդու, որը որ ես լրիվ իրենց հետ համաձայն եմ, Վազգեն Մանուկյանն է, որ իր հերթին հայտարարել է, որ նա կարող մարդկանց կնշանակի կարևորագույն պաշտոններին և մենք կարողանանք այս ծանրագույն վիճակում Հայաստանը տանել առաջ։ Պարոն Վարդանյան, դուք լավագույնս գիտեք, հա, Հայաստան Համահայկական Հիմնադրամը ինչպես է աշխատում, ի վերջո ինչպես կարող է գումարի բավական զգալի մաս հայտնվել կառավարությունում և այդ մասին հոգաբարձությունների խորհրդի ըստեղության առանց տեղեկության, հա, որովհետև Արմեն Սարգսյանն ասում էր նույնիսկ դիմել, որ այդ գումարները հետ վերադարձվեն և այլը։ Տեսեք, ըստ Համահայկական Հիմնադրամի տնօրենի հոգաբարձությունների խորհրդի որոշում եղել մի քանի որոշում եղել, գումարը մի քանի տրանշով է փոխանցել կառավարությանը, մի այլ հարց է, որ կարծում եմ շատ սխալ էր չէ իրազեկել է հասարակության և բարյարներին նման պլանների մասին, և մի այլ խնդիր է, որ մի քանի օր առաջ տեղեկություն է տարածվել, որ Համահայկական Հիմնադրամի հոգաբարձությունների երկու անգամ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և Արցախի Հանրապետության պաշտոնատու նախագահ Արկածի Ուկասյանը ընդհանրապես տեղեկացված չեն եղել նման որոշումների մասին, չեն ստացել որոշումների նախագիծը և չեն քվեարկել այդ որոշումների ո՞մ կամ դեմ։
Հիմա իմ մոտ հարց է առաջացում, արդյոք միայն այդ երկու մարդն են, որ չեն ստացել այդ նախատեսերը, միգուցե այդ մարդկանց քանակը շատ ավելի մեծ է։ Եվ երկրորդ հարցը, արդյոք Հայաստան համայնքական հիմնադրամի ռեկովացիոն խորհրդի նախագահ Արմեն Սարգսյանը, որ իր պաշտոն է այս հիմնադրամի ռեկովացիոն խորհրդի նախագահը, արդյոք նա տեղեկացված է եղել, որ երկու պաշտոնական նախագահներին չի ուղարկվել այդ որոշումները, և արդյոք նա փոխեր իր կարծիքը գումարը կառավարություն ուղարկելու վերաբերյալ, եթե իմանար, որ օրինակ նախագահ Ռոբերտ Քոչյանը դեմ է նման որոշմանը, կամ նախագահ Արկածի Ղուկասյանը դեմ է նման որոշմանը, եւ արդյոք կան այլ հոգաբարձությունների խորհրդի անդամներ, որոնք հնարավոր է փոխեին իրենց կարծիքը, իմանալով, որ օրինակի համար Արցախի պաշտոնատու նախագահ ինչ որ հայտարարություն աներ, ասել, որ ես սխալ եմ համարում նման գործելաոճը, միգուցե ճիշտ է այս այլ ճանապարհը։ Հիմա իմ դրա համար հարց է ցակում, թե ինչու է խախտվել կանոնադրությունը, ինչու հոգաբարձությունները տեղեկացված չեն եղել, կոնկրետ ինձ ոմից նշված երկու հոգաբարձությունների անդամները, ես չգիտեմ, միգուցե կան այլ հոգաբարձություններ, որոնք նույնպես տեղյակ չեն եղել։ Ցավում է, որ դարարությունըց այսօր չի ներկայացրել աշխատություն, այսինքն փորձեր է արել ներկայացնել, բայց նույնիսկ ես 11 տարի ղեկավարով այդ կազմակերպությունը, այդպես էլ չհասկացա, թե կառավարությունը ինչ ասում, թե ինչ արել։ Կարծում եմ ամենաճիշտ տարբերակայինը, որ կառավարությունը այդ գումարը ամուսնությամբ հետ վերադարձնի հիմնադրամին, և հիմնադրամի հոգաբարձությունները բոլորը միասին որոշեն, թե ինչին պետք է օգնեն այդ գումարը։ Այն ճանապարհները, որոնք դուք եք կառուցել, այսօր բավական տարածքներ Ադրբեջանի կազմում է, իսկ իմ քայլը խմբակցության որոշ պատգամավորներ այսօր նշում էին, որ այդ հողերը ըստ էության ադրբեջանական էր, հա, ոչ թե այսպես ասած նրանք խլել են մեզնից, այլ վերադարձվել է իրենց տարածքը։ Ինչ կասեք այս մասին։ Իմ պատգամավորների ուղեղն է ադրբեջանական, իրենք բոլորը ինձ համար Թուրքիայի գործակալներ են Հայաստանի Հանրապետությունում, իրենք զավթել են Հայաստանի Հանրապետության իշխանությունը օգտագործելով աշխարհում հայտնի բոլոր քաղաքականց հետ, և միանշանակ ժամանակը գալու, երբ որ իրենք բոլորը դատարանացել պատասխան են տալու, թե ինչի արդյունքում աճուրդի հանվեց Արցախ, ինչի արդյունքում աճուրդի հանվեց մեր երեխաների հարկյանքերը։ Այն ինչ որ հիմնադրամը տարիների ընթացքում արել է, Արցախում անգնահատել էր մի քանի պատճառով։ Առաջինը դա համայն հայության ներուժի օգտագործումն էր։ Արցախը դա իրոք համայն հայության ջանքերով վերակառուցված երկիր էր։ Ամենախոշոր ծրագիր իհարկե Վարդենիս Մարտակերտ ճանապարհն էր, որ իմ օրոք ավարտի հասնեց, և մենք բացում արեցինք այդ ծրագրերի, իմ կյանքի երևի ամենաերջանիկ օրերից էր այդ ճանապարհի բացման առավելությունը, քանի որ իրոք թե շատ սիրուն ճանապարհ, թե շատ սիրուն վայրերով էր անցնում, և թե երկրորդ ամենակարևոր ճանապարհն էր Արցախ Հայաստանի կապով, և իրոք ցավալի ինձ համար, որ այսօր այդ ճանապարհը օգտագործում են մեր թշնամիները։ Ես նույնիսկ չեմ հասկանում, երբ որ Չարաբաստի գիշերը կնքվում էր պայմանագիրը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Շուշին հանձնվել էր թշնամուն, այդ դեպքում ինչի համար էր պետք պահել Լաչինի միջանցքը, Քարվաճարի միջանցքը, այլ ոչ թե կներեք Լաչինի միջանցքը, այլ ոչ թե Քելվաճարը։ Սա է հարցը, այսինքն ինչի համար եք դուք Շուշին հանձնում և Բերձորի ճանապարհը պահում, եթե այնտեղով անցնելուց դու անընդհատ, այսինքն ուղիղ նշանառության տակ ես, մինչդեռ կարող էր ընդհանրապես հանձնել, հա, ադրբեջանցիների կողմից նշված Լաչինի շրջանը, և պահեիր մեր համար արդեն այս մյուս կողմից ճանապարհը, որը շատ ավելի անվտանգ կլիներ երթևեկության համար։ Հարցերը շատ շատ։ Գիտեք ինչ, էլեմենտար բան է, ես Ինադու նշում եմ Քելբաջար, Ինադու նշում եմ Լաչին, որտեղ մեր երկրի վայ վարչապետը այդպես է հասկանում այդ տեղանքները։ Սա է պրոբլեմը, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է Արցախի մասին, նա ասում է Ղարաբաղ, նա չի ասում Արցախի Հանրապետություն, երբ որ նա խոսում է տարբեր շրջանների մասին, նա օգտագործում է ադրբեջանական անվանումներ այդ շրջանում։ Սա է պրոբլեմը։ Եթե հիշում եք, վերջի անգամ Շուշիի մասին խոսալուց նա ասել Շուշա։ Իսկ մենք այսօր ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ իշխանությունը զավթած խունտան ուղղակի աճուրդի է հանել ամբողջ հանրապետությունը, և ժողովուրդը պետք է ոտի կանգնի, ոտի կանգնի ոչ թե հանուն այս հարթակում կանգնած մարդկանց, ոչ իհարկե, այլ հանուն իրենց, հանուն իրենց երեխաների ապագայի։ Եթե այսօր դա չարվի, ապա տարիներ անց, մոտ տարիներ անց, այս երկրում թուրքերեն են խոսալ, Հայաստանը միշտ է եղել այդ վտանգի առջև,
Եվ ցավոք սրտի այսօր այդ վտանգ ուղակի թափում է ներքև։ Սյունիքում են արդեն դիտերը։ Ժողովուրդը պետք է ստապի եւ հասկանա, որ սա ոչ թե քաղաքական պայքար է, սա պայքար է հանուն Հայաստանի Հանրապետության պետության եւ միանա այդ ժողովրդին։ Պարոն Վարդանյան, մտավախություն ունեք, որ աման օրը կանցկացնենք վրանների տակ Հանրապետության հրապարակում, հաշվի առնելով, որ ժողովուրդը արդեն իսկ այս պայքարին, հա, պետության մեծ թվով մարդիկ չեն դուրս գալիս, իսկ Նիկոլ Փաշինյանի ժողովուրդը հասկացության չափորոշիչները կարծես թե այլ է։ Տեսեք, ինչպես ասացի, պայքարը մղվում է տարբեր բեմահարկաներում։ Մի օր այստեղ շատ մարդ կլինի, մի օր քիչ կլինի, վաղը կարող է շատ-շատ լինի, բայց պայքարը շարունակվում է։ Պայքարը շարունակվում է, ես լիահույս եմ, որ մինչև նոր տարվա օրը Նիկոլ Փաշինյանը այլևս որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ներկա չի լինելու։ Շատ ավելի ցանկալի կլինի, որպեսզի նա այդ օրը կալանավորված լինի, ոչ միայն ինքը, այլ շատ եւ այլ մարդիկ, որոնք մեր երկիր աջակցում են։ Եթե հրաժարական չտա մինչև, ուրեմն պայքարը պետք է շարունակվի ևս մի քանի օր, մինչև նա ներկայացնի հրաժարականը։ Նայեք, իրեն աշխարհում որևէ երկրում լուրջ չեն ընդունում։ Ի վերջո Հայաստանը դառել է ծաղրի առարկա։ Մեզ ծաղրում է մեր թշնամին։ Սրանից վատ չի կարող լինել, երբ որ քեզ ծաղրում է քո թշնամին, իսկ քո երկրի ղեկավարը լայախ չի անում, գոնե մի պատասխան տալ այդ ծաղրանին։ Սա է այսօր այս երկրի ղեկավարի պահվածքը։ Դրա համար մենք պետք է ազգովի անենք ամեն ինչ, որպեսզի նա հեռանա, եւ իսկ նա դու նշում ազգովի, այլ ոչ թե ժողովրդով։ Մեկ ինչը, ազգը ժողովրդի ձեռը կրակել է վերջի 30 տարին։ Ժողովրդը իհարկե դիտակցել է արդեն իր սխալ ընտրության հետևանքները, բայց դեռևս կան մարդիկ, որոնք չեն ուզում հանրայինորեն ընդունել, որ այո, մենք սխալ ենք։ Ամաչում են դան միանան այստեղ կանանց մարդկանց, բայց ես ինձ կոչով եմ դիմում, որ մի ամաչեք, մի վախեցեք։ Մենք բոլորս հայ ենք, բոլոր մարդիկ սխալվելու իրավունք ունեն, բայց շատ ավելի վատ է, որ դու գիտակցում ես, որ սխալվել ես եւ չես ընդունում այդ սխալը, մարդկանց մոտ չես ցույց տալի, որ այո, ես սխալվել եմ, այսօր ես ձեր եմ։ Եվ կրկին եմ ասում, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, դրա մեջ կասկած չկա, ես չեմ ասում ապագայի մասին, ես խոսում շատ մոտակայող ապագայի մասին, օրերի հարցը։